Իրանը պարզեցրել է հայկական պետհամարանի շերով մեքենաների մուտքը։ Երկու երկրի ավտոմոբիլային ֆեդերացիաների միջև համաձայնագիր է ստորագրվել։ Հայաստանյան մեքենաների տերերը կարող են ձեռք բերել կարնե դ պասաժ, մաքսային տարանցման փաստաթուղթը, որով կպարզեցվի մաքսային գործընթացը և հնարավորություն կտրվի այցելել հարևան երկիր։ Նման փաստաթուղթ տրամադրող գրասենյակն արդեն գործում է մայրաքաղաքում։ Սեպտեմբերի 28-ին Իրանի սահմանին տեղի ունեցել ծրագրի պաշտոնական մեկնարկը։ Հայաստանից անցնել դեպի Պարսկաստան երթևեկությունը մեր հայաստանցի քաղաքացիների համար իրանց անձնական մեքենաներով շատ դժվար է և նույնպես շատ թանկ։ Սիունիքի քաղաքացիները, որ գործի բերումով շապաթը քանի անգամ մեկնում են Հայաստանից դեպի Պարսկաստան և վերադառնում են, հենց այս դժվարությունների պատճառով և թանկ ճամփորդության պահի պատճառով ստիպված գալիս են միջև մեր Հայաստանի տամոժնյան, ընդեղ իրանց մեքենաները պարկ են անում, քայլելով անցնում են դեպի Պարսկաստան, և որտեղ արդեն մեքենա չունեն Պարսկաստանում, ստիպված մի քանի հատ խանութ կա, պարտիշ Պարսկաստանի տամոժնյայից հետո, ընդեղ ինչ-որ կարիք ունեն, առնում են և վերադառնում են Հայաստան։ Արամ Մարտիրոսյանի խոսքով 5 անգամյա մուտք նախատեսող կարնե դե պասաժ փաստաթուղթը հայաստանի քաղաքացիները կարող են ձեռք բերել սկսած $500-ից։ Գինը կախված է տրանսպորտային միջոցի արժեքից, քանի որ ներառում է նաև Իրանի տարածքում մեքենայի ապահովագրության գինը։ Այդ փաստաթղթով հայաստանի քաղաքացիներն իրենց մեքենաներով կարող են մնալ Իրանում մինչև 5 ամիս։ Մինչ այս գործող կանոնակարգը, սակայն, ևս ուժի մեջ է մնալու։ Ըստ Մարտիրոսյանի, այդ տարբերակով հայկական պետհամարանի շով մեքենայով Իրան մուտք գործելու համար հարկավոր է ավելի թանկ։ Բավականի ծանր դեպոզիտներ են սահմանում են իրանցից ուզում, և նույնպես ամենակիչը այս պահին $2,000-ից $3,000, մինչև $5,000 ինշուրենսի համար փող են ստանում դամոժնյայում Պարսկաստանի։ Կարող են կարնե դե պասաժը մեր գրասենյակից ստանան, և արդեն ինչքան որ ուզում են, քանի անգամ որ իրանց կարիքա, գնան Հայաստանից դեպի Պարսկաստան։ Գրասենյակի տնորենն ասում է, արդեն հետաքրքրվողներ կան ծրագրով, ինչպես Իրանի հետ առևտուր անող մանրավաճառների շրջանում, այնպես էլ գործարարների և զբոսաշրջիկների։ Պետեկամուտների կոմիտեի նախագահի խորհրդական Ներսե Զեյնալյանը նշում է, իրանցի գործընկերների հետ քննարկումների ժամանակ հարցը մշտապես եղել է իրավասու մարմինների օրակարգում։ Փորձ է արվել փնտրել և գտնել ուղիներ երկու երկրների միջև տրանսպորտային ավտոմոբիլային ուղևորաշարժը դյուրինացնելու ուղղությամբ։ Ի վերջո սա է գտնվել որպես լուծում, որը որ վստահենք, որ էականորեն կակտիվացնի տրանսպորտային շարժը երկու երկրների ուղղությամբ, հատկապես Հայաստանի Հանրապետությունից դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն։ ՊԵԿ նախագահի խորհրդականի խոսքով մինչ այս պահը հատկապես անձնական տրանսպորտային միջոցներով դեպի Իրան շարժը եղել է զրոյական։ Քանի որ այնտեղ գործող ներպետական օրենսդրության համաձայն մաքսատուրքերը, ապահովագրավճարները և ճանապարհային հարկերը, որոնք գործել են սահմանին, որոնք պետք է վճարվեին, որպեսզի անձը կարողանար իր անձնական օգտագործման տրանսպորտային միջոցով մուտք գործել Իրան, եղել են շատ բարձր, որի պատճառով ֆինանսապես ծեռնտու չի եղել մեր քաղաքացիներին դա անել, որը որ ներկայումս ավելի նպաստավոր լինելով հուսով ենք, որ կակտիվանա։ Սյունիքում վստահ են, դեպի Իրան նոր կարգավորումը դրականորեն կանրադառնա հատկապես իրենց մարզի բնակիչների վրա։ Սյունիքի մարզի համար նաև մեծ նշանակալի իրադարձություն է սա, քանի որ տեղի բնակչությունը կարող է օգտվել այս հնարավորությունից և իրենց սեփական տրանսպորտային միջոցներով ամենատարբեր առիթներով այցելել Իրանի Իսլամական Հանրապետություն, թե առևտրային շրջանառության նպատակով, թե զբոսաշրջության առումով, ընդհանուր այս քայլը մեծ ազդակ կլինի տնտեսական աճի զարգացմանը առաջին հերթին հենց Սյունիքի մարզ։ Ամբերդ վերլուծական կենտրոնի փորձագետ Աղասի Թավադյանը հույս ունի, որ դեպի Իրան ավտոմոբիլային հոսքերի արդյունքում կակտիվանան նաև տնտեսական կապերը, քանի որ այս պահին երկողմ ապրանքաշրջանառությունը, չնայած առկա ներուժին, այնքան էլ մեծ չէ։ Սա դրական հավելյալ մեկ քայլ է մեր տնտեսությունների, տնտեսական հարաբերությունները ավելի խորացնելու ուղղությամբ և ընդհանուր առմամբ Հայաստանի առևտուրը ավելի դիվերսիֆիկացնելու համար, որտեղ այս նորությունը ընդհանրապես թույլ է տալու մեր գործարաններին նաև ավելի հետաքրքրված լինել Իրանի Իսլամական Հանրապետություններով ավելի շատ գործունեություն գտնել։ Առաջիկայում Սյունիքում ևս կբացվի գրասենյակ, որտեղ հայաստանի քաղաքացիները տեղում կարող են ստանալ կարնե դե պասաժ մաքսային տարանցման փաստաթուղթը։ Մարինե Խարատյան, Արտակ Գևորգյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։